Լինում է, չէ՞, կյանքում, որ մեզ վիրավորում են կամ մենք սխալ ենք գործում միգուցե, կամ ինչ-որ բան մեր սրտով, մեր պլանավորածով չի գնում։ Հա, ունենում ենք հույզեր, զայրույթ, տխրություն, լարվածություն եւ այլն։ Այս ժամանակաշրջանում շատ կարեւոր է հիշել, որ չպետք է գնալ մանկական դիրքորոշման, այսինքն չպետք է զոհ կարգավիճակի մեջ մտնել եւ մեղադրել բոլորին, ամեն ինչը, իրավիճակին, պետությանը, չգիտեմ, այնտեղ էլի ժամանակաշրջանին, ամենին բացի մեզանից։ Չի կարելի զոհ վիճակի մեջ մտնել։ Անհրաժեշտ է մեծահասակի դիրքորոշումից նայել իրավիճակին, այսինքն ես այդ իրադարձությունից, այդ միջադեպից, այդ դեպքից կքաղեմ դասեր, կհասկանամ իմ սխալը, ամենակարևորը, թույլ կտամ ինձ լացել, տխրել, այդ շքեղ հույզերը, այո, թույլ կտամ ինձ գիտակցված անցնել եւ իհարկե շարունակել կյանքը ու կրկին փորձել։